Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ, լավ։ Ես որտեղ գնում ես, ես ձեր հետևից գալիս։ Որտեղից եք իսկ դուք։ Ստեղից։ Հա, Գորայքից եք։ Հա, բա ես եմ ասել, Ալեն Սիմոնյան ուր է։ Ալեն Սիմոնյանը էստեղ է։ Բա անպայման եկել ենք։ Չեմ տեսել իրեն։ Շատ լավ։ Առողջություն լավ է։ Շատ լավ, այո։ Ես մի բան ունեմ ասելու։ Մեր մարզպետին մենք առաջ անգամ ենք տեսնում այստեղ։ Հա, լուրջ ասում եմ։ Ոնց կարող անգամ մենակ վարչապետի հետ եք եկել, վերջ։ Բացի քեզանից դու ամիսը մեկ անգամ 10 անգամ գնում ես քաղաք, գալիս ես, այստեղի քամիները, լրիվ քամիները, այս կրիչները տարել են 60 տարվա գյուղ է, 70 տարվա գյուղ է։ Ամեն օր քամին տանում է, հոստանքը։ Հա, բա ամեն օր քամին տանում է։ Բա մի բանով չօգնեն ես գյուղացուն։ Օգնեն, օգնեն, բայց ամեն օր պետք է պինդ լինի, որ տված է Ղափանի համար, այդ Սյունիքն է, չէ, վերջի բարձրատեր գոտի է։ Չէ, չէ, մի րոպե, թող բողոքի, թող բողոքի, ասի, ասի, թող բողոքի։ Պատգամավորն էլ չենք տեսել այստեղ։ Որ պատգամ։ Այս տարի չէ, ես քեզի չեմ էլ տեսել։ Սկզբից առաջ տարին երբ եկել ես այդ տարի։ Հումենա Սիսյանի համար չես դու։ 18 թվից հետո ես չեմ։ Ես Գորայք քանի անգամ եմ եկել։ 4 անգամ, 5 անգամ։ Դե գոնե այդ մինիմում 4 Դու ավելի շատ ես եկել, քան թե իրենք։